անվտանգության դարպաս հանդիսացող Արցախում, ինչպիսին է հանրային տրամադրությունը, հանուն Արցախի գոյության ոտքի ելած ժողովրդի պայքարի Գիտեք, հիմա Արցախում երևի թե նույն իրավիճակն է զգացողությունները, ինչպես պատերազմի ժամանակ, այսինքն լարված, մարդիկ գիտեն, որ կապ չունի, որ հիմա չեն կրակում, բայց միևնույն է վաղվա գոյության հարցն է լուծվում Արցախի, եւ դա լուծվում է Երևանի սրտում, եւ այլևս, ինչպես սիրում էր ասել Նիկոլ Փաշինյանը, որ սա Հայաստանի ներքաղաքական հարցերն են, մի խառնվեք, այլևս այդպիսի բան չկա օրակարգ, այլևս այստեղ Հայաստանի ներքաղաքական հարցերը չեն, սա ընդհանրապես հայ լինել չլինելու հարցն է, եւ ես փաստում եմ, որ այստեղ հազարավոր արցախցիներ կան, ես եմ այստեղ, կա ազգային ժողովից էլի պատգամավոր, կլինեն, կավելանան, եւ մեր պայքարի հարթակ այլևս այստեղ է, որովհետեւ ուղիղ վտանգը Հայաստանի իշխանություններից է, եւ որևէ մեկը այլևս թող չհամարձակվի ասի, որ մենք խառնում ենք Հայաստանի ներքաղաքական հարցերին, սա մեր բոլորի լինել չլինելու, Արցախի լինել չլինելու, վաղվա մեր սերունդների լինել չլինելու հարցն է, եւ մենք եւ ընդհանրապես արժանապատիվ հայը պարտավոր է պայքարել, որպեսզի լինի իր երեխան, որպեսզի լինի իր երեխայի հայ լինելը։